Մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր զրուցելու ենք քաղաքագետ Սարո Սարոյանի հետ։ Ողջույն, պարոն Սարոյան։ Հայաստանի համար որն է այսօր գլխավոր օրակարգային խնդիրը։ Հայաստանի համար այսօր օրակարգային համար առաջին խնդիրը պետական կառավարման այդ գործընթացը վերագործարկել։ Այսօր պատերազմի հետևանքները ունեցել են այն նշանակությունը, որը կատարվել է ողջ պետական համակարգը որպես ամբողջություն, որպես օրգանիզմ, որը ուրեմն պետք է իր կենսագործունեությամբ լուծի շատ խնդիրներ։ Դա չկա, օրակարգ հենց գլխավոր օրակարգն է։ Պարոն Սարոյան, Արցախի ճանաչման հարցը Ֆրանսիայի Սենատի կողմից ընդունվեց ձայների մեծամասնությամբ, ճնշող մեծամասնությամբ։ Ինչ եք կարծում, սա ինչ փոփոխություն կարող է բերել ըստ ձեզ, կառավարությունը կընդունի թե չի ընդունի։ Իհարկե, այդ որոշման նախագիծը, այդ որոշումը կապված է Ֆրանսիայի պետական քաղաքականության հետ, ըստ այդեմ կարող ենք արտանագրել, որ Ֆրանսիան այն իրավիճակը, որ ստեղծվել է այս պատերազմի արդյունքում կամ հետևանքով, գոհ չէ և խնդիր ունի նոր ինչ-որ իրողություններ առաջ բերել։ Ընդհանուր առմամբ տեղի ունեցել Արաբային Կովկասում հավասարակշռության խախտում, աշխարհակաղակական հավասարակշռության, ուրեմն հավասարակշռության խախտում, և դա չի բավարարում Ֆրանսիային, և երևում է, որ դա ոչ միայն Ֆրանսիային չի բավարարում, այլ նաև եվրոպական առանձին պետությունների նույնպես չի բավարարում, և դրանով է պայմանավորված, որ օրակարգային է դարձել Ֆրանսիայի համար, և ոչ միայն Ֆրանսիայի, եվրոպական այլ պետությունների համար ԼՂ-ի ճանաչման գործընթացի սկիզբը։ Ես դա սկիզբ եմ ասում, որ պիտի ընկալենք, հասկանանք, որ դա դեռևս չի նշանակում, որ այդ պետությունները վերջնականապես կճանաչեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, բայց ամեն դեպքում իրենք փորձում են նման կերպ ազդել իրավիճակի վրա և փորձում են ցույց տալ, որ դժգոհ են այն ստեղծված իրավիճակից, որը տեղ է գտել այս վերջի երկու ամսվա ընթացքում։ Ըստ ձեզ, կան պետություններ, որոնք կհետևեն Ֆրանսիայի այս քայլին, և արդյոք Հայաստանը իր օրակարգում ունի Արցախի ճանաչման հարցը։ Եվրոպական առանձին պետություններ իհարկե կփորձեն հետևել, բայց խնդիրը այդ աշխարհի մեջ է։ Առայժմ դժվար է ասել, ինչ աշխարհի կլինի այդ ֆրանսիական քաղաքականությանը հետևելու քայլերը, ինչ աշխարհի կլինեն։ Սակայն որ հետևելու են, այո, կա այդպիսի միտում, կախված կլինի, թե ընդհանուր եվրոպական ընտանիքը ինչպիսի քաղաքականություն կողթեգրի այս իրավիճակում, կփորձի արդյոք շատ ավելի խորը, ուրեմն հակադրության մեջ գնալ դեպի խորը ավելի մեծ հակադրություն Թուրքիայի հետ հարաբերություններում, մենք պետք է ընկալենք շատ ավելի կարևոր մի բան, որ այս ԼՂ-ի ճանաչման գործընթացը, որ սկսվել է Ֆրանսիայում, դա առաջին հերթին ուղղված է Թուրքիայի և Թուրքիայի ղեկավար Էրդողանի ծավալապաշտական քաղաքականության դեմ։ Թվում է, թե դա կապված է Ադրբեջանի կամ Հայաստանի կամ Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծման հետ, բայց դա առաջին հերթին այն խթանը, որը հանդիսացել է, որը այդպիսի որոշում կայացնելու քաղաքականության գիծ է, ուրեմն դարձել Ֆրանսիայի համար, դա կապված է Թուրքիայի հետ, Թուրքիա Ֆրանսիա հարաբերությունների հետ, և այդ տեսանկյունից եմ ես գնահատում այն, ինչ որ տեղի ունենում, և դրանով եմ գնահատում նաև, որ այս գործընթացը որոշակի ուրեմն զարգացումներ դեռևս պետք է ունենա։ Ինչ վերաբերում է երկրորդ ձեր հարցին, կապված Հայաստանի քաղաքականության հետ, ես ձեր արջի հարցի պատասխանում արդեն այս ասեցի, որ քանի դեռ մենք պետական կառավարում չունենք, քանի դեռ այդ դաշտում մենք չենք կարողանում ուրեմն վերագործարկել պետական ապարատը, սպասել, որ այդ քաղաքականությունից ինչ-որ պտուղներ մենք կարող ենք խաղել, այդպես չէ։
Պարոն Սարոյան, ձեր հարցին հետևելով կարող ենք ասել, որ այսօր որոշ երկրներ փորձում են սեղմել օղակը Էրդողանի շուրջ։ Կարող ենք մենք այս դեպքում Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռը օրակարգային համարել։ Գիտեք, ինչ կապված է Ստեվերի պայմանագրի եւ Վիլսոնի իրավարար վճիռի հետ, այդ քաղաքականությունը շատ մեծ ներուժ է պահանջում, որպեսզի դրվի իրական քաղաքականության հիմքում։ Առայժմ չի նկատվում, որ կան դրա նախադրյալները։ Իհարկե, այն ինչ որ կատարվում է մեր տարածաշրջանում կապված Թուրքիայի ծավալապաշտության հետ, կարող է երբևէ ուրեմն խթանել, որպեսզի հենց այդ Վիլսոնի իրավարար վճիռը դրվի արտաքին քաղաքական օրակարգում, դրվի թե Հայաստանի կողմից, թե եվրոպական կամ ամերիկյան որոշակի քաղաքական շրջանակների կողմից, բայց առայժմ դրա մասին կարծում եմ մի քիչ դեռ վաղ է խոսելը, միգուցե առաջիկա ամիսներին ավելի հստակություն կմտնի եվրոպական պետությունների կողմից իրենք ինչպես են փորձելու ուրեմն կաշխատել Թուրքիային, ինչպես են փորձելու ուրեմն սահմանների մեջ պահել Թուրքիային, եւ այդ տեսանկյունից իհարկե հնարավոր են նման կարգի զարգացումներ, ինչպես եք նշում, նաեւ օգտագործելով ուրեմն 100 տարի առաջ այդ ստեղծված իրավական հիմքերը, որոնք արտահայտված են և որոնք իհարկե ունեն բավական մեծ ներուժ, բայց առայժմ դրա շահառու կողմերը չեն երևում։ Պարոն Սարոյան, երեկ մեր արտգործնախարարը հայտարարեց, որ Հայաստանը դիվանագիտական պարտություն չի կրել, պարտությունը կրել ենք միայն ճակատում։ Այս մասով ինչպես կմեկնաբանեք։ Դա մեկնաբանելու չի, որովհետև այն ինչ որ ասում է երկիկ է, այդպես չի, բոլորը գիտեն, որ Հայաստանը առաջին հերթին դիվանագիտական ճակատում է պարտություն կրել, և կրել է ոչ թե միայն այս պատերազմի օրերի, ոչ, այդ պարտությունը կրել է նախկինում, դա անգամ տասնամյակներ շարունակ այդ պարտությունը կրել է։ Մենք հիշում ենք այդ հայտարարական ուրեմն հաշտեցման այդ գործընթաց, մենք հիշում ենք, թե ինչպիսի ֆիասկո ապրեց այդ գործընթացը։ Ընդհանրապես մեր արտաքին քաղաքականությունը երբեք չի առանձնացել այդ նախաձեռնողականությամբ, չի տպավորվել ուրեմն պետական շահերը հետևողականորեն պաշտպանելու իր քայլերով, և վերջին տարիներին հատկապես մենք ուրեմն տեսնանք, թե ինչպես այդ դիվանագիտությունը բերեց մեկ ապրիլյան պատերազմի հանգեցրեց, և այս տարի այս մեծ երկրորդ Ղարաբաղյան պատերազմի հանգեցրեց։ Ընդհանրապես ցանկացած պատերազմ, եթե տեղի ունենում, ապա դա առաջին հերթին դիվանագիտության պարտություն է։ Նորմալ երկրները փորձում են իրենց խնդիրները դիվանագիտական ճանապարհով լուծել, իրեն շահերին հետապնդումները ուրեմն սպասարկել քաղաքական դիվանագիտական դաշտում, և անգամ եթե դա հնարավոր չի լինում, ապա այնպիսի պատերազմի ժամանակ այնպիսի ռազմական դիվանագիտություն վարելով, որը պատերազմը կդարձնի հաղթական։ Մենք ոչ նա ունենք, ոչ նա ունենք, այսինքն մենք այս պատերազմը, որ տեղ գտավ, դա մեր դիվանագիտության պարտությունն էր, հետո էլ այն պարտությունը, որ ուրեմն ռազմաճակատում արձանագրվեց, դա նույնպես այդ մեր ընդհանուր քաղաքականության պարտություններ առաջին հերթին նաև դիվանագիտության պարտություն։ Ինչ քաղաքական կամ տնտեսական խնդիրներ կարող ենք ունենալ, եթե սոտքի հանքը որոշ չափով անցնի ադրբեջանական կողմին, քանի որ այդ մասին նշեց նաև ԳՇ պետի տեղակալը։ Դե, տնտեսական խնդիրները ընդհանրապես այս պատերազմի հետևանքներով շատ մեծ են, և դա միայն սոտքի ոսկու հանքի պետական եկամուտին վերաբերում, դա ընդհանուր իրավիճակի հետ է կապված, բայց կոնկրետ այդ սոտքի ոսկու հանքի հետ կապված պետք է նշենք, որ մեր եթե պետական կառավարում իսկապես վերագործարկի, ես կրկին անդրադառնում եմ իմ առաջին մտքին,
ապա իրական հավատականությունը այնտեղ կլինի, որ մեր սուվերեն տարածքի պաշտպանությունը մեր դիմացները փորձեն իրականացնել, և դրան նաև գումարվի քաղաքական դիվանագիտական ուրեմն գործիքակազմերը, որպեսզի սուվերեն տարածքը պահպանվի։ Այսօր չի նկատվում, որ մարդիկ այդ տեսանկյունով են հարցերին մոտենում, չի նկատվում, որ անգամ հասկանում են, որ ինչ է նշանակում սուվերեն տարածք և սուվերեն տարածքի պաշտպանություն։ Իսկ վերաբերում է նրան, թե Ռոդիվոստոկը ինչպես էր հասել կամ անցել Քարվաճարի տարածք, դե բնականաբար մենք նախորդ ծանամյակում 26 տարիների ընթացքում երբեք չենք մտածել, որ Քարվաճարը երբևէ կարող է անցնել Չնամուն, և բնականաբար այդ ոսկու հանքը իր ուրեմն տարածական ընդգրկմամբ տավալվել է նաև Քարվաճարի շրջանում, և երբ որ մարդիկ այդ հայտարարության տակ են ստորագրում, նկատում եմ կոնկրետ Հայաստանի վարչապետ այդ ստորագրության տակ էր, այդ փաստի տակ էր ստորագրում, նա երևի թե երբեք էլ մտքով չի անցել, որ ինչքան նրբություններ կան այդ փաստի տակ, և որքան կաշկանդված է լինելու հայկական կողմը ուրեմն այդ փաստաթղթի արդյունքում։ Հիմա իրողությունները հենց դա են, խնդիրը հետևյալն է, որ այդ վարչական սահմանները, պետական վարչական սահմանները, որոնք հիմա հայտարարվում են որպես Հայաստանի և Ադրբեջանի սահմաններ, որտեղ է դա արձանագրված, ինչպես կարելի է պարզել, որ հենց սահմանը այդտեղով է անցնում, ինչպես նշվում է օրինակ պաշտպանության ստաբի ղեկավարի տեղակալը ձեր խոսքում, ինչ փաստաթղթերից ելնելով են, չէ՞ որ այդ փաստաթղթերը ըստ էության պետք է իրենք վկայակոչեն երևի խորհրդային միության տարիներին, ինչ այս կամ այն, դա էլ է շատ հարաբերական, որովհետև չկա սահմանազատում, չի եղել երբևէ սահմանազատում այս վերջին տասնամյակներում, և անհայտ է անգամ ինչից ելնել, եթե զուտ քարտեզներով են առաջնորդում, ապա այդ քարտեզները առողջ են, դրանք իրավական փաստաթղթեր են։ Ուզում եմ ասել, շատ նրբություններ կա այս հարցի հետ կապված, և ոչ միայն Սոտքի ոսկու հանքի հետ կապված, ընդհանրապես Հայաստանի սահմանազատման խնդիրները օդում կախված են մնացել, և մենք թե Նախիջևանի հետ սահմանը, թե ուրեմն Տավուշի հետ կապված սահմանամերձ շրջանները, ուրեմն մեր զինվորները կանգնել են ռազմավարական նշանակության դիրքերում, այսօր էլ այդպիսի ռազմաճակատիկից կարելի ասել, որ կա, թե ուրեմն Իջևանի, թե Բերդի տարածաշրջանի, թե Նոյեմբերյանի տարածաշրջանի այդ տարածաշրջաններում, և այնտեղ այնպես չի, որ ինչպես ինչպիսին պետական սահմանն է, այդպես էլ ուրեմն միջդիրքային ուրեմն տարածքներն են, չէ, այդպես չի, և այդ տեսանկյունից հիմա գալ և ասել, որ գիտեք, Զոտի ոսկու հանքը հենց պետական ինչ-որ սահմանով է իսկում, դա էլ ըստ էության իրավական չէ, դա անգամ իրենք չեն էլ կարող ինչ-որ փաստաթուղթ, իրավական փաստաթուղթ մեջ բերել, որ պետք է այդ հարցը մեր հանրությունն էլ փորձի հասկանալ այդ մարդկանց։ ես նորից եմ ասում, նորից եմ կրկնում, ուրեմն մենք գործ ունենք արդեն իսկ Հայաստանի սուվերեն տարածքի հետ, սուվերեն տարածքի դեմ ոտնտության հետ, և այդ խնդիրը կարգավորման, լուրջ կարգավորման խնդիր ունի, որը մեր Հայաստանի ղեկավարությունը առայժմ ոչ էլ ընկալում է, և ոչ էլ գիտի ինչպես են այդ հարցերը կարգավորվում։ Պարոն Սարոյան, եզրափակելով հարցազրույցը, կխնդրեմ, որպեսզի հաշվի առնենք նաև ձեր քաղաքագիտական վերլուծությունները, ինչ կարող եք առաջարկել այս պայմաններում։ Ես նորից վերադառնամ և կրկնեմ, քանի դեռ Հայաստանում պետական կառավարումը չի վերագործարկվել, սպասել, որ մենք կարողանանք այս կամ այն խնդիրները լուծել, դա տեղին չէ։ Հայաստանը առաջին հերթին որպես օրգանիզմ պետք է ուրեմն կարողանա կառավարելի լինել ղեկավարության կողմից, հիմա վստահությունը խաթարված է, զրոյացված է անգամ, և այն կադրային փոփոխությունները, որտեղ են ունենում Հայաստանում, դրանք որևէ խնդիր չեն լուծում, հակառակը ավելի են ճգնաժամը խորացնում, դանդաղ քայլերով, թե արագ քայլերով, դա երկրորդ խնդիրն է, բայց որ ճգնաժամը չի լուծում, այլ խորանում է,
դա փաստ է եւ որտեղ այդ նոր տադրերով կամ ինչ որ նախին ձևերով որտեղ երկիրը կառավարելի պահ է դա էլ է ստին այսօր մենք տեսնում ենք որ շատ ինստիտուտներ ուղղակի խաթարված վիճակ մեջ են աշխատում նորմալ ֆորմալ առումով միգուցե մարդիկ գնում են աշխատանքի տուն են գալիս ինչ որ մի փոքր դրացում են բայց ըստ էության ներքին մոտիվացիան է գորած եւ վստահելիությունն է գորած հանդեպ կառավարողները հանդեպ ղեկավար ընդհանրապես այդ բուրգը պետական ապարատի ամբողջ բուրգը եւ առանց այդ խնդիրը լուծելու հնարավոր չի լինի այլ խնդիրներին անդրադառնալ այդ թվում սոցիալ-պատերազմի հետևանքների հետ կապված քաղաքական խնդիրներ պետական քաղաքական խնդիրներ ել չասած նրա մասին որ մենք ըստ էության ռազմավարություն չենք էլ ունեցել հասկանալու համար մեր ուզածը ինչ է աշխարհից մեր ուզածը դատաշրջանից մեր ուզածը մեր դիրքը մեր նշանակությունը որն է եւ այլն այսպիսի շատ կարեւոր խնդիրներ կան որ այդ հարցերը ոչ բարձրացվել են ոչ լուծվել են եւ հիմա եկել են կոնտրաստ աշտակի առաջ են կանգնել անգամ հիմա չեն կարողանում որոշել արդյոք արժի ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը թե արժի պատերազմի սկզբում հիշում եք այդ 2009 թվականից Եվ վարչապետը ասաց, որ իրենք ուրեմն ինչ-որ խորհրդակցություններ կանցկացնեն եւ այլն, եւ այդպես էլ մնաց, ինչպես ամեն ինչ խոսքով է մենակ կերակրվել, նաեւ այդտեղ միայն խոսքեր եղան, դրա տակ որևէ գործողություն չի ենթադրելով։ Հիմա եթե մենք շարունակելու ենք այս զուտ բանավոր այսպիսի քաղաքական գիծ տանել առաջ, բանավոր խոսքային այս վերբալ մակարդակում, բնականաբար որևէ խնդիրը չի լուծվելու։ Ես դրա համար եմ ասում, որ երկիրը առաջի հերթին, եթե ուզում է ինչ-որ խնդիր լուծել, նախ պետք է այդ խնդիրը լուծողները լինեն եւ կառավարելի լինի այդ ամենի հետ ընդհանուր գործընթացը։ Դա է առաջնայեր Հայաստանի օրակարգ։ Շնորհակալ ենք պարոն Սարոյան հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք քաղաքագետ Սարո Սարոյանի հետ։ Կհանդիպենք։